Հիմա գնացեք դպրոցների սպորտ բաների, սպորտ դպրոցների բանը հատակները քանդեք, տեսեք քվեաթերթիկ կգտնեք, թե չէ։ Կամ կարող է Սևանա լճի վրա բանը քվեաթերթիկներ են լողում։ Ասենք ինչ, ասենք ոնց որ բան անեք, հարցնեք արևը արևելքից է դուրս գալիս, թե արևմուտքից, իսկ եթե արևելքից է դուրս գալիս, ինչի է Սմբատյանը պաշտոնավարում։ Ենթադրյալը կարևոր բառ է։ Իսկ ինչի ենթադրյալ։ Ուրիշ հարց տվեք, այդ տվեք, ինչա, բա կեղծարար Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Գագիկ Ծառուկյանը, Կարեն Կարապետյանը ազատության մեջ։ Ինչի են իրանք ազատության մեջ։ Պետք է ուղղել այդ սխալը։ Պետք է ուղղել այդ սխալը։ Շնորհակալություն, հարգելի լրագրողներ։ Այն լրագրողները, որոնք կարգը կխախտեն, Ես չեմ ասում։ Գիտեք ինչ, այդ ասելով չի։ Այդ ասելով չի։ Այդ ոչ իմ, ոչ ընդդիմության, ոչ էլ որևէ մեկի ասելով է։ Ժողովուրդը գիտի իր ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Ժողովուրդը պետք չի ինձ հարցնել, պետք չի սուրճի բաժակ շրջել։ Ժողովուրդը գիտի իր ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Այսօր էլ ժողովուրդը գիտի իր ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Եվ այսօր ժողովուրդը ինքը իրանով արտահայտում է դիրքորոշում, իր ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Այսինքն այդ ինչ բան, կոֆեի բաժակ պետք է նայենք, իմանանք ժողովրդի ձայնը կեղծվել է, թե չի կեղծվել։ Ժողովուրդը գիտի, այս շենքում իր ընտրած մարդն է, թե իր ընտրած մարդը չի։ Երբ որ այս շենքում իր ընտրած մարդը չի, ժողովուրդը դա դրսևորում է։ Եվ դա դրսևորել է իմ ասած բոլոր դեպքերում։ Եվ կդրսևորի ցանկացած ուրիշ դեպքերում։ Ժողովուրդը այսօր երեկ էլ էր վստահ, այսօր էլ է վստահ, որ այս շենքում իր ընտրած մարդն է։ Եվ այս շենքում սրա 2018 թվականից հետո միշտ լինելու է իր ընտրած մարդը։ Հիմա այդ եռագլուխ ուզում է վերև թռնի, ուզում է ներքև իջնի, ուզում է գլուխ տա պատերին, այս շենքում լինելու է ժողովրդի ընտրած մարդը։ Եվ այս շենքում աշխատում է ժողովրդի ընտրած մարդը։